Խնդրեմ, մեկնաբանեք նախ ստեղծված իրավիճակը, գիտեմ, որ շատ է խոսել այս ինչ ակնկալել դատարանից այդուհանդերձ։ Օբյեկտիվ որոշում։ Կարծում եք կլինի, որովհետև զոհվածի ծառայողների հարազատները համոզված են, որ այս պահին թիրախավորված է նաև դատավորն անձամբ։ Ես հետևություններ կատարեմ միջնորդության քննարկումից ելնելով, իսկ միջնորդության քննարկումը բազմակողմանի է իրականացել, օբյեկտիվ է իրականացել։ Նախագահը իրականում ձեռնամուխ է եղել, որպեսզի բոլոր հանգամանքները բացահայտվեն, միջնորդության հիմնավորումները պարզվեն։ Ես հետևության եմ հանգում, որ դրան կարող է հետևել միայն օբյեկտիվ ակտ, եթե ինչ-որ բան չփոխվի առանձին սենյակում գտնվելու ընթացքում։ Պարոն Հովանեսյան, այդուհանդերձ ձեր պաշտպանյալի առողջական վիճակը կարծեք վատանում է, հաշվի առնելով, որ նա սնունդ չի ընդունել, արդեն երկրորդ օրն է։ Այս հանգամանքի առնչությամբ որևէ դիտարկում եղել է դատարանում։ Այո, դիտարկումներ եղել են, հիմնավորումներ ներկայացվել են։ Դատարանը ըստ էության ես կարծում եմ, որ ընդունել է մեր հիմնավորումները, նաև առողջական վիճակի հետ կապված, քանի որ այսօր նաև լրացուցիչ փաստաթղթեր էր պահանջել այդ առումով։ Ինչ կփոխանցեք ընդհանուր առմամբ իր վիճակից առողջական, անձամբ շփվել եք դուք։ Անձամբ շփվել եմ, վիճակը վատ է, երկու անգամ շտապօգնության անձնակազմ է եկել, թե 3 նիստի ընթացքում, թե գիշերը նաև ԶՊՎ-ում, շատ վատ է։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Իհարկե խոսել է իր հիմնավորումները ներկայացրել է հանցակազմի բացակայության հետ կապված։